Շնորհակալություն, պարոն Տերտերյան, դուք շատ կարևոր ինստիտուցիոնալ հիշողություն կրող եք։ Ես հիշում եմ տարիներ առաջ ազգային ժողովում քննարկվում էր դիակիզարանների վերաբերյալ աղմկահարույց նախաձեռնությունը, և հիշում եմ դրան ուղեկցող ամբողջ այն աղմուկը, որը ի վերջո հանգեցրեց նրան, որ մենք հրաժարվեցինք այդ գաղափարից։ Անցել են երկար տարիներ, և մենք հասկանում ենք, որ երկրի ողջ տարածքում մենք լուրջ խնդիր ունենք գերեզմանների, և առնվազն այն քաղաքացիները, ում համար որևէ խնդիր չէ դիակիզարաններում իրենց ցանկությալներին, ուրեմն այդ ճանապարհով նրանց ուղարկավորել, ինչու մենք չենք գնում այնուամենայնիվ այդ ճանապարհով, և արդյոք այդ դժվարությունները կամ այն բոլոր խոչընդոտները, որոնք առկա էին տարիներ առաջ, եթե չեն սխալվում 10 և ավելի տարի առաջ, դրանք առկա են, և մենք փաստորեն շարունակում ենք այդ ճանապարհը մերժել։ Շնորհակալություն, իրականում ճիշտ եք հիշում, 10 և ավելի տարիներ, որտեղ կարծեմ, որ 2008-9-10 թվականներին առաջի անգամ սկսեցինք խոսել դրա մասին, բայց սկսեցինք խոսել որպես այլընտրանք, այսինքն հնարավորություն, օպցիա, որ կարելի է ունենալ։ Մենք հիմա էլ հուղարկավորությունների մասին օրենքով ունենք մասնավոր գերեզմանատների հնարավորություն, այդպիսի գործունեություն ձեռնարկելու հնարավորություն, և մասնավոր գերեզմանատների չափորոշիչների մեջ, ի թիվս այլ պահանջների, ինչպիսիք են տարածք, երաշխիքների իրենց կայունության, ի նկատ ունեմ սպասարկման առումով կայունության, և նաև այլևայլ ծառայությունների կա պարտադիր պահանջ ունենալու դիակիզարան։ Այսինքն մենք որպես գաղափար դրանից այնուամենայնիվ չենք հրաժարվել, որտեղ մասնավոր գերեզմանատների պարագայում դրանք պարտադիր պայման են օրենքով սահմանված։ Ցավոք սրտի, դեռ մենք մասնավոր գերեզմանատներ համենայն դեպս այդ հնարավորությանը բավարարող կամ այդ հնարավորությամբ տրված չափորոշիչներին բավարարող գերեզմանատներ չունենք։ Համաձայն եմ ձեզ հետ, ես ինքս էլ իմ խոսքում ասեցի, որ մեր գերեզմանատների և գերեզմանատների չափերի, տնտեսության, կազմակերպման մեջ մենք լուրջ խնդիր ունենք, և ոչ միայն այդ ուղղությամբ, ընդհանրապես կազմակերպման ուղղությամբ, հիմա պարոն Բաղդասարյանի և ընկերների նախաձեռնությունը հատկապես ուղղված է նրան, որ փորձենք զսպել գոնե ապորինի հողօգտագործումը այս նպատակով, գոնե զսպենք չափից ավելի մեծ, ի նկատի ունեմ բանականության և անհրաժեշտության չափից ավելի մեծ հողատարածքների զբաղեցում այս նպատակներով, ինչ խոսք, որ մնացած խնդիրները շնորհակալություն։ Պարոն Տերտերյան, ես ճանաչում եմ առնվազն 1-2 ընտանիք Հայաստանում, որոնք որ իրենց հանգուցյալին որոշեցին դիակիզել և այդ ճանապարհով հուղարկավորել, ու ստիպված եղան Լիբանանում իրականացնել այդ ամբողջ գործընթացը, և որովհետև Հայաստանում չկար, մեր հարևան երկրներում, կարծեմ Վրաստանում կա արդեն այդ հնարավորությունը, և գուցե մասնավորին պետք է ինչ-որ կերպ խրախուսել կամ պետությունը պիտի այդտեղ գործուն ջանքեր գործադրի, որպեսի այդ հնարավորությունը ևս մենք ունենանք, և ի վերջո ինչու չէ դրանից օգտվելու հնարավորությունը ընդրենք մեր քաղաքացիներին։ Այս պահին ունենք այն, ինչի մասին ես ասեցի, որ օրենքով մասնավոր գերեզմանատների համար դա որպես պահանջ ու հնարավորություն նախատեսված է, խնդիրը և թեման ծավալուն է, և կարիք ունի իսկապես խորքային քննարկման։ Շնորհակալություն։